Ձեր համար տարօրինակ չի, որ մեկ շաբաթյա այդ ծանր մեղադրանքների, այդ թվում եւ մանկապղծության վերաբերյալ Աննա Հակոբյանի գրառումից հետո որևիցե իրավական ընթացք չկա այս ամենի, սա ըստ էության ինչի մասին։ Ես կարծում եմ մեր իրավապահ համակարգը ԱԱԾ-ն է հիմա այստեղ գալու, կարծում եմ փակ է լինելու քննարկում, բայց այս հարցերը տալու հնարավորություն կունենանք, հայտնվել են ծիծաղելի իրավիճակում, պիտի պատասխանեն հարցին, իրենց նախ այդպիսի հրահանգ տրվել է, հետևել սրբազաններին, գաղտնալսել, տեսաձայնագրել ու իրենք որևէ փաստ են ներկայացրել Փաշինյանին, որի հիման վրա է այդպիսի հայտարարություններ արվել, թե post factum այդպիսի հայտարարություններից հետո հիմա է հրահանգիչել ամեն գնով գտնել որևէ փաստ, որը կարող է հրապարակվել։ Ձեր կարծիքով վատը դա է, որ ուսումնասիրել են, տեսանկարել են, թե այն ամենին, որ սրբազանները դա արել են։ Ես շատ տեսեք, ես կարծում եմ այս արշավի նպատակը հենց այսպես օդից կախված լուրեր գցել դաշտ եւ լուրջ դեմքով սիպել, որ իսկ հիմա արել են, թե չեն արել։ Ես կարծում եմ, որ եթե տեղի ունեցել որևէ սպասավորի կողմից որևէ ավանդույթի խախտում, դա բնականաբար լավ անվանել չենք կարող։ Որևէ մեկը չի կարող եւ ես եկեղեցուցել չեմ նկատել, որ այդպիսի արձագանք է եղել։ Այստեղ հարցը այն է։ Մի հատ կբացատրեք մեր երկրում հիմա կատարվողին։ Ես լուրեր եմ կարդում։ Հիմա լուր է տարածվել, որտեղ գյուղում մարդը ով ատրճանակ է պահել ադրբեջանցիների ուղղությամբ, քրեական գործ է հարուցվել իմ նկատմամբ։ Այս անվտանգային ճգնաժամի պայմաններում X սրբազանը երեխա ունի թե չէ, կամ կուսակրանության ուխտը խախտել է թե չէ, դա է մեր հանրային օրակարգի առաջին հարցը։ Իսկ կարող է սա է, իսկ սա է, ես կողմ եմ, որ եկեղեցին իր խնդիրները լուծի եկեղեցի օրենքների եւ ավանդույթների համաձայն, եւ ես վստահում եմ այդ կառույցին եւ կարծում եմ սոցհարցումներն էլ ցույց են տալիս, որ մեր բնակչության մեծամասնությունն է վստահում, կարծում եմ ամենամեծ խնդիրներից մեկը Փաշինյանի համար այդտեղ է։ Ես սա եմ ասում, ինչու է սա հիմա մեր օրակարգ բերվել, բացի վարկաբեկելուց եւ եկեղեցու նկատմամբ արշավանելուց, կարող է հիմա տեղի են ունենում գործընթացներ, այդ թվում նաև անվտանգային, որոնցից նաև կարիք կա հանրային ուշադրություն շեղելու։ Այսինքն սրանք են կարծում եմ հարցերը, որոնց պետք է անդրադառնալ։